Լեռնային Ղարաբաղի կառավարության նոր ծրագիրը հավակնոտ է, բայց եւ իրատեսական։ Սա Արցախի ազգային ժողովի գնահատականն է։ Նոր կառավարության մասնակցությամբ խորհրդարանում այսօր կայացել է առաջին լիագումար նիստը, որը սկսվել է շնորհավորանքի խոսքով։ Ուզում եմ մեր առաջին հանդիպումը նոր կառավարության հետ սկսել շնորհավորանքի խոսքով եւ խորհրդարանի պատգամավորական կազմի անունից շնորհավորել նրանց պատասխանատու պաշտոններում նշանակվելու առիթով եւ մաղթել արդյունավետ աշխատանք։ Իհարկե նաև հաջողություններ այդ աշխատանքում մեր ժողովուրդների սպասումներն արդարացնելու ակնկալիքով։ Նիստի օրակարգի առանցքային հարցը կառավարության հնգամյա ծրագիրն է։ Նոր ծրագիրն ամրապնդելու է նախորդ տարիների ձեռքբերումները, ասում է կառավարության ղեկավարը։ Իսկ ծրագրի հաջող իրականացման դեպքում ինչ է սպասվում Արցախին, պատասխանը չի ուշանում։ Ապահովել համախառն ներքին արդյունքի տարեկան 9-11% իրական աճ, ներդրումների ծավալի 10-15% միջին տարեկան աճ, ներմուծման նկատմամբ արտահանման աճի առանցացիկ տեմպեր, 5000-ից ավելի նոր աշխատատեղերի ստեղծում, միջին թոշակների չափը ամսական կկազմի 65000 դրամի, նվազագույն աշխատավարձը 75000 դրամի, իսկ միջին աշխատավարձը 200000 դրամի սահմաններում։ Արցախի գործադիր իշխանության պատմության մեջ սա ամենահաջողվածն է։ Դաշնակցության նման բարձր գնահատականին է արժանանում 2012-2017 թվականների կառավարության ծրագիրը։ Խմբակցությունը հատկապես կարևորում է ուշադրությունը Արցախյան գյուղի հանդեպ։ Տարածքային համաչափ զարգացումը, քաղաքի եւ գյուղի միջև գոյություն ունեցող տնտեսական ակտիվության անհավասարության կրճատումը, գյուղական բնակավայրերում նոր բնակելի տների շինարարությունը եւ այլն։ Սա նշանակում է, կառավարությունը վերլուծել է անցյալ տարիների այն բաց թողումները կամ չհասված լինելը եւ փորձել է արմատական ձեւ ներկայացնել նոր ծրագրի միջը։ Խմբակցության 2 տասնյակից ավել առաջարկությունների մեծ մասը հաշվի է առնվել։ Դաշնակցությունը ծրագրի իրագործման համար կարևորում է կադրային ճիշտ քաղաքականությունն ու վերահսկողությունը։ Ազգային ժողովի մյուս խմբակցությունները համակարծիք են։ Ժողովրդավարություն խմբակցության ղեկավար Ժաննա Գալստյանն առանձնացնում է վերաբնակեցման բնագավառում նախատեսվող քայլերը, իսկ խորհրդարանական ամենամեծ հայրենիք խմբակցությունը հայտարարում, որ իրենք են ստանձնում ծրագրի պատասխանատվությունը։ Այդ պատասխանատվությունը ծրագրին հավանություն տալով կրելու է ողջ խորհրդարանը, նաև հասարակությունը։ Խմբակցությունների տեսակետներն ամփոփելով նշում է խորհրդարանի նախագահ Աշոտ Ղուլյանը։ Եվս 24 ժամ և կարելի է այս ծրագիրն արդեն կյանքի կոչել։ Այն կհամարվի ընդունված, եթե այս ընթացքում ազգային ժողովը կառավարությանն անվստահության դիմում չներկայացնի։ Դատելով նիստի ընթացքից նման բան չի սպասվում։ Ռոզան Գիշյան, Երկիրն այսօր։